dünyana, hem gatsvaz hayrı nasıl razda boyutuna. İnke inç ami, kurma, temlik iç hamar viskal tevuç, bez bol inke andarmali hayrı nasıl, o yedgiri hamar, karoğe, anel, ammen kayr, duk karoğe çıkaskatsak. Ուրեմն այն նվիրյալներից է, որը դեռևս 90-ական թվականների սկզբին երթվել է Արյամբ մեր երկրի համար պայքարել։ Եվ դուք Գևորգյան Ռուբենի, Ծաղի Ռուբոն մի պահ գրեց, չէ՞, դուք ասում եք, դա Արյան կամ դա ինքնահրկիզման այդպես ճիչ էր։ Անկախ են անգամանքից, որքան դա ողջունելի է կամ ողջունելի չի, բայց հավատացեք, որ այո, ուրեմն սա վիճակ է, դեռևս 68 թվականին, երբ որ սովետական զորքերը մտան, ասեք, ուր մտան, Չեխոսլովակիա, Յան Պավլոխանով մի երիտասարդ կար, որ ինքնահրկիզվեց, այսինքն ուրիշ, ուրիշ բան չունենալով հնարություն, ինքը իր բողոքը ծիմսանում, այդպիսով արտահայտեց։ Հիմա սա արեք որակեք որպես այդպիսի։ Իսկ ինչ վերաբերվում է…